Փարեվցես, Արևմտյան Հայաստանի պետական հերոստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Թամանդ Ֆերիտ Փաշայի հուշակիր Արմենակ Աբրահամյանի կողմը։ Մանկի մարդու իրավունքներու խորհուրդը ընդունել է Հայաստանի առաջադրած ցեղասպանության գանխարգելման բանաձևը։ Արցախի Գարմիր Շուգայի մեջ բնակարանային խնդիրի լուծման ուղղությամբ աշխատանքներ կընթանան։ Կիպրոսի Եվրամիության գոչերած Թուրքիային խոչընդոտելու նպատակով նավատորմ դեղակայել միջերկրական ձովին։ Հայաստան համահայկական հիմնադրամը կաջակցի Լիբանանի հայկական կրթական կառույցներուն ու մեդիային։ Սիփան Սարը զարդարվել է չրաշուշաններով։ Արևմտյան Հայաստանի երկրորդ դեյյուրե ճանաչման 100-ամյակը, Արևմտյան Հայաստան, 1920-ի հունիսի 25-ին Թամատ Ֆերիտ Փաշան ներկայացուց Օսմանյան Պետության մեկ այլ առաջարկ, սակայն այն չընդունվեցավ Թաշնագիտ ուժերու կողմէ և Օսմանյան Պետության պատվիրակները ստորագրեցին խաղաղության պայմանագիրը Փարիզի հարավ Արևմտյան Արվարձանին Սևեր քաղաքին մեջ 1920-ի օգոստոսի 10-ին քաղաքական և ռազմական սպառնալիքներ են ետք։ Ըստ Սևրի խաղաղության պայմանագրի Օսմանյան Պետությունը Հայաստանը կճանաչար որպես անկախ պետություն և կսահմաներ սահմանները Էրզրումի, Վանի, Դրաբիզոնի և Բիտլիսի մեջ, որի ենթակա պիտի ելար Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրին։ Հայաստանի համար ընդունվեցավ նաև թեպի ձով մուտք ունենալու և սահմանները ապարազմականացնելու մասին որոշում։ 1920-ի մայիսի 17-ին նախագահ Ուդրո Վիլսոնը պաշտոնապես համաձայնեցավ որոշել Հայաստանի և Թուրքիա միջև սահմանները։ Մեծ ուեզիր Թամատ Ֆերիտը Փարիզի մեջ, նյութերու շատ քանակի և սուրյո մեջ իրադարձություններու զարգացման պատճառով չկարողացան կորեսպոնդենս Դորիենթի մեջ վերջին համարներուն հրապարակել Թուրքիային վերաբերող փաստաթուղթեր։ Այդ բացը լրացնելու համար անոնք կհրապարակենք այսօր, վերադառնալով այն գետին, որ մեզ կսերեինք ներկայացնելով թուրքական գայսրության վերաբերող փաստեր։ 1920 թվականի հունիսի 16-ին մեծ վեզիր Թամատ Ֆերիտը ժամանեց Թուլոն։ Հունիսի 17-ին թուրքական պատվիրակությունը դեղափոխվեցավ Վերսալի Լոթել դե Ռեզերվուար հյուրանոց։ Այս պատվիրակությունը փակացած է 10 անդամ է։ Հունիսի 26-ին Թուրքիային դրված վերջին օրը խաղաղության պայմանագրի վերաբերյալ իր դիտողությունները ներկայացնելու համար պատվիրակությունը քնթապետ Հենրիին երկար քրություն տվավ, որուն մեջ նշված էր իր դիտարկումները թաշնագիցներու խաղաղության պայմաններու վերաբերյալ։ Այս հուշագրությունը կբարունագե հարուստ փաստաթուղթեր, բազմաթիվ վիճակարական տվյալներ, քրայալ շրջաններու Թուրքիայի բնակչության, խստության և Օսմանյան գայսրության ազգագրական կարդեսներու վերաբերյալ։ Բայց Թամատ Ֆերիտը անհրաժեշտ լիազորություններ չուներ, քրած է Le Journal-ը։ Անոր գործընկերները, ովքեր անոր չէին վստահել նույնիսկ նեղացուցին սուլթանին, արգիլելով անոր որևէ վերջնական առաջարկ գնելու նախկան երկու նախարարներու, Ռեշիդ Բեյ և Ջեմալ Փաշայի ժամանելը, որոնք լեկեցին Բոլիսը հունիսի 25-ին և Հասան Դարան թո 28-ին։ Այս երկու նախարարները կգրեին իրական թուրքական արձագանքի դարերը։ Իր հերթին Թամատ Ֆերիտը կբնթե, որ իր քնահատականը միակն է, քանի որ պատասխանի համար դրված ժամանակն ավարտվեր է։ Ամբողջական հոդվածը տեղադրված է մեր կայքին։ Երեք Ժնևի մեջ մագի մարդու իրավունքներու խորհրդի 40-րդ նստաշրջանին կոնսենսուսով ընդունվել է Հայաստանի նախաձեռնությամբ առաջադրված ցեղասպանության գանխարգելման բանաձևը։ Բանաձևը, որը ավանդապար կներկայացվի Հայաստանի կողմէ, հիմնված է ցեղասպանության հանցագործությունը գանխարգելելու և պատժելու մասին կոնվենցիայի դրամապանության վրա։ Բանաձևը կվերահաստատի կոնվենցիայի այն թրույթը, որը պատմության բոլոր ժամանակաշրջաններուն ցեղասպանությունը մեծ կորուստներ պատճառած է մարդկությանը։ 2020 թվականին Հայաստանի կողմէ ներկայացված Բանաձևը եւս մեկ անգամ կվերահաստատի այն քաղափարը, որ անցյալին կորզած ցեղասպանությունների արդարացումը կամ անուն ճխտումը կարող են հանգեցնել նոր բռնություններու։ Հիշեցնենք, որ 2015 թվականի Մագի գլխավոր ասամբլեայի 69-րդ նստաշրջանին կոնսենսուսով ընդունվեց Հայաստանի կողմէ նախաձեռնած թեկտեմբերի 9-ը ցեղասպանության հանցագործության զոհերու հիշատակի ու արժանապատվության եւ այդ հանցագործության գանխարգելման միջազգային օր հրճագելու վերաբերյալ բանաձևը։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասել է շինարարությունը իրականացնող ՌԱՖՕՍԲ ընկերության տնօրեն Գարեն Ալավերդյանը։ Անոր խոսքով գառուցումն սկսել է 2018 թվականին, ամբողջովին ավարտված է շենքերու բադերու շարվածքը, դեղատրված է դանիքը, թուրերն ու բադուհանները։ Այժմ կընթանան ներքին և արտաքին հարթարման աշխատանքներ։ Գարեն Ալավերդյանը տեղեկացուցել է, որ շինությունը ապահովված կլա շորչորյա ջուրով և չերուցմամբ, կփարեկարգվի շենքի փակը, կգառուցվի խաղահրապարակ, ավտոկայանադեղ, գանաչ կոդի, թաղամասը շահագործման կհանձնվի 2020 թվականի վերջը։ Կիպրոսի Հանրապետության պաշտպանության նախարար Սավաս Անգելիդիսը հայտնել է, որ ուշի ուշով գետևի Լիբիայի և Արևելյան միջերկրականի մեջ Թուրքիայի ապօրինի գործողություններուն։ Այս մասին կհայտնի թուրքական աղբյուրը գփոխանցի Էրմենի հաբերը։ Անգելիդիսը նշել է, որ Թուրքիայի վարած քաղաքականությունը կանխարգելելու նպատակով Եվրամիությունը պետք է մշտական նավատորմ դեղակայի միջերկրական ծովի արևելքին, հավելելով, որ այդ կերպ կչեղարկվի Թուրքիայի ծրագրերը։
Անհամոզմունք հայտնել է, որ Եվրամիության նման քայլի շնորհիվ Թուրքիան կթաթարի այդպիսի վարկակիս դրսևորել միջերկրական ձովին։ Նախարարի խոսքով Կիպրոսը մշտապես սկավի մեջ է Հունաստանի, Ֆրանսիայի, Եգիպտոսի և Իսրայելի հետ։ Մեր ցանկությունն է, որ Եվրամիության անդամ երկիրները արևելյան միջերկրական ձովի շահերը քննադեն որպես Եվրամիության շահեր, ասել է ան։ Հայաստան համայնական հիմնադրամը 55,000 ԱՄՆ դոլարի նվիրատվություն կատարել է աջակցելով Լիբանանի գրթական հաստատություններուն, որոնք երկրի մեջ տիրող սոցիալ-տնտեսական ճգնաժամային պայմաններու պատճառով հայտնվել են դժվար գացության մեջ։ Ինչպես Արմենպրեսին տեղեկացուցին, Հայաստան համայնական հիմնադրամին միջոցները հավաքվել են Ֆրանսիայի և Գերմանիայի հիմնադրամի տեղական կառույցներու կողմէ։ Ի հավելումն այս աջակցության ընդհանուր առմամբ 10,000 ԱՄՆ դոլար համամասնապար կդրամատրվի Լիբանանի հայկական լրատվամիջոցներուն, Աստակ, Զարթոնք և Արարատ օրաթերթերուն, ինչպես նաև Վանացային ռադիոկայանին։ Հայաստան համայնական հիմնադրամի 2019 թվականի դեկտեմբերին Լիբանանի ազգային առաջնորդարանի միջոցով հայկական 18 գրթական հաստատություններու փոխանցել 150,000 ԱՄՆ դոլարի նվիրատվություն, որ մեջ 50,000-ը Արցախի Ղարաբարության կողմ է։ Արևմտյան Հայաստանի Վան, Աղրի և Փաղեշ նահանգներու սահմաններուն գտնվող Սիպանլերան փեշերուն գտնվող լճակներու մակերևույթին աճած հարյուրավոր ճրաշուշանները դեսուղական դոնը ստեղծել են։ Ճրաշուշանները, որոնք Եվրոպայի մեջ կգտնվին պաշտպանության տակ և կգիրարվին որպես խորհրդավոր և առասպելական խորհրդանիշ, իրենց բացված դեսկով անզուգական տեսարան առաջացուցած են, որոնք անդադար նայելու ցանկություն կառաջացնեն։ Վանի արջեշկավարին մեջ գտնվող խոնավայրերուն մեջ աջող թեղին և սպիտակ ճրաշուշանները կգրավեն բնության սիրահարներու, ինչպես նաև լուսանկարչության սիրահարներու ուշադրությունը։ Շատ լուսանկարիչներ գայցել են տարածք դիտելու և լուսանկարելու ճրաշուշանները, որոնք կսկսին բացվել ամեն դարվա մայիս ամսվա վերջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Փյունիկ համույթ Եդու առաջ ստեղծագործությունը։Սարվակ ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։